Էջմիածնի Վազգեն Սարգսյան փողոցում տեղի ունեցած հրկիզման փաստը ֆիքսել էր տեսահսկող սարքը։ Այս մասին ահազանգը ոստիկանության Վաղարշապատի բաժնում հնչել էր դեռևս հոկտեմբերի 14-ին։ Շինանյութի խանութի աշխատակիցները պայստում ծակած հրդեհը կարողացել էին մարել իրենց ուժերով։ Հետո նաև հաշվել էին, որ պատճառվել է մոտ 4 միլիոն դրամի նյութական վնաս։ Դեպքի արդիվ Արմավիրի մարզային քննչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որոնք արդյունք տվին մոտ 1 ամիս անց։ Եվ այս ժամանակի մեծ մասն իրավապահները ծախսեցին հիմնավոր ապացույցներ ձեռք բերելու վրա։ Ըստ նախնական տվյալների հրկիզումը այսպես ասած ենթամշակութային մրցակցության հետևանք էր եւ այն կազմակերպել է շինանյութի մոտակա մեկ այլ խանութի 38-ամյա սեփականատերը։ Նոյեմբերի 10-ին հայտնաբերվեցին, ձերբակալվեցին եւ ոստիկանության Վաղարշապատի բաժին տեղափոխվեցին հրկիզողները՝ Արմավիրի մարզի Արշալույս գյուղի բնակիչ 18 ու 21 տարեկան երիտասարդները։ Իրենց հանցավոր արարքի համար պատվիրատուից 100,000-ական դրամ ստացած հրկիզողները կալանավորվեցին։ Իսկ 2 օր անց նոյեմբերի 12-ին իրավապահների բացատրական աշխատանքի շնորհիվ Վաղարշապատի քնչական բաժին ներկայացավ հրկիզման պատվիրատուն։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։